Հեռավոր խնձորեսկում բնակիչներից 30-ի ֆինանսական կյանքը վերջին ամիսներին զգալի հեշտացել է։ Բնակիչները իրենց հեռախոսներում Իդրամ ընդայդի բանկ հավելվածն ունեն ու բազմաթիվ վճարումներ ու փոխանցումներ են իրականացնում մոբայլ բանկինգ տարբերակով, այն բանից հետո, երբ մասնակիցը դարձան կենտրոնական բանկի նախաձեռնած Դրամ 30-30 դեպի ֆինանսական բարեկեցություն փորձարարական նախագծին։ Սահմանամերձ ընտրված 4 համայնքներից խնձորեսկում այս ծրագիրը իրականացվել է ID բանկի աջակցությամբ։ ID բանկը այն բանկերից էր, ով համաձայնություն տվեց այս մեր փորձարկմանը մասնակցել, որի համար իրեն շատ շնորհակալ ենք, այն 4 բանկերից մեկն է, և Հայաստանում առաջատարներից մեկն է տեխնոլոգիաների տեսանկյունից, այն առումով, որ իրենց բանկային հավելվածը նույնպես շատ հարուստ է տարբեր հնարավորություններով, սկսած տարբեր վճարումներ, այսինքն այս պահին մարդու ֆինանսական կյանքում ինչ վճարում կա, ինքը կարող է անել այդ մոբայլ հավելվածով։ Մեզ համար բնականաբար արդյունքը գոհացուցիչ է, որ գյուղում 30 բնակիչ արդեն իսկ տիրապետում է Իդրամ ընդայդի բանկ հավելվածի գործիքակազմին և կարողանում է կիրառել հավելվածը։ Ծրագիրը 6 ամսյա էր, ընթացքում մասնագետները գյուղաբնակներին բանկային թվային ծառայություններից օգտվելու հնարավորություն և անձնական ֆինանսները կառավարելու հմտություններ են փոխանցել ու արդյունքում սահմանամերձ համայնքի բնակիչները հիմա ինքնուրույն կարողանում են տանից նստած առանց բանկի մասնաճյուղ գնալու օգտվել բոլոր այն բանկային գործիքներից, որոնցից կօգտվեին մասնաճյուղ այցելելու դեպքում։ Հեշտ է, հարմարավ է, առանց տնից դուրս գալու կարողանում ենք օգտվել, վճարներ անել, տնից նստած վճարումներ կատարել և փոխանցումներ կատարել, ստանալ աշխատավարձը, տեսնել ինչքան գումար կա իրենց հաշվի համարի վրա։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ բոլորի համար շատ օգտակար է ծրագիրը։ Դասընթացներից հետո անվտանգության վերաբերյալ տագնապներն են հոդս ցնդել, որովհետև քաղաքացիները հասկացել են, թե որքան մեծ աշխատանք է արված երաշխավորված մոբայլ ծառայություններ ունենալու համար։ Այսօրվա տվյալներով արդեն տենց 99% վստահություն ունենք, որ իրենք շարունակելու են դա և իրենց կյանքի որակը էապես կբարելավի։ Թվային աշխարհում բանկի շատ մասնաճյուղեր ունենալու կարիք էլ չկա, ID բանկում այս մտքին համակարծիք են, հիշեցնում են Իդրամ ընդայդի բանկ հավելվածի կիրառությունն անչափ դյուրին է։ Իդրամ ընդայդի բանկ հավելվածը այնքան դյուրին է և այնքան հարմար, հեռավար գրանցման և նույնականացման համար, որ որևէ խնդիր չկա։ Եվ մեր հայրենակիցները երկրի ցանկացած անկյունից, ցանկացած վայրից, ցանկացած ժամի կարող են գրանցվել Իդրամ ընդայդի բանկ հավելվածում, անցնել լիակատար նույնականացում հեռավար և պատվիրել բանկային քարտ, բացել հաշիվ, ավանդ, վարկ ձևակերպել և այլն, բոլորը իրենց տնից առանց մասնաճյուղ այցելելու։ Թվային ծառայությունները, այս դեպքում մոբայլ բանկինգը, հսկայական տարբերություն է տալի կյանքի որակի մեջ։ Սահմանամերձ համայնքներում հիմա արդեն ֆինանսական գրագիտության թվային տեխնոլոգիաներին տիրապետող բնակիչները կդառնան մոբայլ բանկինգի տարածման իրական դեսպաններ։ Իրենց գիտելիքներն ու հմտությունները կփոխանցեն մյուսներին, սեփական օրինակով ցույց տալով հեշտ ու առանց քաշքշուկների ֆինանսական աշխարհում ապրելու լավագույն ճանապարհը։